Շատ սիրելի աշակերտներ, ովքեր ուղիղ տեսակապով միացել եք մեզ, ողջունում եմ ձեզ։ Այս հուշագրի նպատակն է խորացնել եւ համակարգել կողմերի համագործակցությունը այս ծրագրի շրջանակներում։ Ինչ որ այսօր տեղի կունենա, շատ կարևոր է մի քանի առումներով եւ տեղավորվում է կառավարության եւ կրթության եւ գիտության նախարարության ծրագրերի շրջանակներում, այն է առաջինը բարելավել եւ զարգացնել լեզուների իմացությունը մեր աշակերտների եւ մասնագետների շրջանում, ուսուցիչների շրջանում եւ զարգացնել քննական, քննադատական միտքը, վերլուծական միտքը մեր աշակերտների շրջանում, որը ամենակարևոր մեր նպատակներից է։ And over 3 years in Armenia, I've come to understand how important and highly valued education is to Armenian families. And I believe that the importance of education, and if it's handled properly, it will really make a massive impact by providing a new generation of young Armenians who can have the skills and the dedication to really create prosperity and stability in Armenia. So the British Embassy and the British Council are very open to ideas for further cooperation in all other areas to support the development of education in Armenia with the minister and his team at the ministry. Առաջիններից ենք, որ մեր դպրոցում ներդրվեց այս ծրագիրը։ Ես իմ գոհունակությունն եմ հայտնում երեխաների կողմից, առանձնահատուկ շնորհակալություն գրականության եւ մնացած ամեն ինչի համար։